Ի սկզբանե ունեցել են հստակ դիրքորոշում, որ դատավարությունները, որոնք իրականացվում են Բաքվում, դրանք բեմականացված են, և դրանց հիմնական սպառողը միջազգային հանրությունն է քաղաքական պատճառներով։ Իհարկե, այդ դատավարությունները որոշակի անորոշություն, անհանգստություն պատճառում են հայերին և այս առումով տեղավորվում են հակահայկական քաղաքականության մեջ, բայց դրանք հիմնականում միտված են ադրբեջանական թեզերը հիմնավորելու համար։ Գիտեք, այս 30 տարիների ընթացքում Ադրբեջանը հայկական կողմին մեղադրել է պատերազմական հանցագործություններ կատարելու մեջ, 90-ական թվականների պատերազմի ընթացքում ռազմագերիներին խոշտանգելու, ահաբեկչություն իրականացնելու և այլ ծանր հանցագործություններ իրականացնելու մեջ, և հիմա շատ լավ հնարավորություն է ստեղծված Բաքվի համար չարաշահել հայ ռազմագերիների իրավունքները և հենց հայերի միջոցով գեներացնել ապացույցներ, որոնք պետք է օգտագործվեն ադրբեջանական թեզերը հիմնավորելու համար։ Եվ շատ պրիմիտիվ է գործում Բաքուն, բայց որոշակի օրինաչափություններ կարող ենք դուրս բերել։ Օրինակ, եթե գերեվարված անձը ավելի ավագ տարիքային խմբի է պատկանում, ուրեմն նրանց տրամաբանության մեջ հնարավոր է տարիքով պայմանավորված առաջին պատերազմի մասնակից լինել, եթե առաջին պատերազմին կարող էր մասնակից լինել, ուրեմն լավ սուբյեկտ է, հա, ադրբեջանական ռազմագերիների իրավունքների խախտման հետ կապված կեղծ պատմություններ ստեղծելու և միջազգային հանրությանը մատուցելու համար։ Նպատակը իրականում Հայաստանի հեղինակությունը գցելն է և ինչու ոչ պաշտպանվելը, որովհետև արդեն իսկ միջազգային հանրության տիրապետության ներքո կան բազմաթիվ ապացույցներ, որոնք հիմնավորում են հենց Ադրբեջանի հանցագործությունները հայ զոհերի նկատմամբ, և որպես ծայրահեղ սցենար Բաքուն ցանկանում է հայելային արտացոլանք տալ և առնվազն միջազգային հանրությանը հիմնավորել, որ այդ հանցագործությունները ոչ միայն կատարվել են Ադրբեջանի կողմից, այլ նաև Հայաստանի ուստի հավասարության նշան դնելու անհրաժեշտություն կա։ Իրավունքում այդ դատավարության արդյունքները չեն կարող ճանաչվել, դրանք ընթանում են առանցքային երաշխիքների խախտմամբ, կարծում եմ, որ ռազմական գործեր քննող ծանր հանցագործությունների դատարանը Բաքվի այս քաղաքականության պայմաններում երբեք չի կարող անկախ գործել հայ ռազմագերիների առնչությամբ և ոչ էլ կարող են անաչառ լինել, չմոռանանք, որ մինչև դատավարությունները եղել են քաղաքական հայտարարություններ հանցագործությունների վերաբերյալ և կարծես թե իրենց արդարադատության համակարգը եկել է սպասարկելու քաղաքական գիծը։ Այստեղ խախտվում են նաև կենսական այլ իրավունքներ, ինչպիսին է պաշտպանության իրավունքը, առանձին դեպքերում մեր ռազմագերիները ստորագրում են փաստաթղթերի տակ հարկադրանքի ուժով, որի բովանդակությանը անգամ ծանոթ չեն, մենք բոլորս գիտենք, որ կյանքի սպառնալիքի ներքո են որոշ ցուցմունքներ կորզվում և այլը։ Եվ այս պայմաններում այս դատավարության արդյունքը չի կարող ընդունվել միջազգային հանրության կողմից, և մարդու իրավունքների եվրոպական դատանում ընթացող գործընթացները նաև պատասխան են տալու այս դատապարտումների օրինականությանը։ Ինչ վերաբերվում է վերջին զարգացումներին, ես դարձյալ այստեղ որոշակի տակտիկական նկատառումներ եմ տեսնում, այս ամբողջ ընթացքում Ադրբեջանը միջազգային կառույցներին փորձել է հիմնավորել, որ գործ ունի ահաբեկիչների հետ, սակայն այս տեսակետը հավանության չի արժանացել ապացույցների բացակայության հիմքով, և ավելին, յուրաքանչյուր գործընկեր, որը ծանոթանում է ռազմագերիների կենսագրությանը և նրանց ծառայության հանգամանքներին, խորը համոզմունք է ձևավորում, որ գործ ունենք դասական ռազմագերու կարգավիճակի հետ, և դասական ահաբեկչական գործերը այլ
պատրաստում, այլ գործընթացներ են ենթադրում, ինչը առկա չէ, եւ հասկանալի է, որ այս պարագայում նրանք մեղադրանքի մի մասից հրաժարվելով փորձում են հիմնավորել մեղադրանքի այլ մասը, եւ գիտեք, թողել են ապօրինի սահմանհատելը, որը դարձյալ աբսուրդ է, նախ արդեն իսկ նոյեմբերի 9-ի հայտարարության ստորագրման պահին հայկական զորքերը տեղակայված են եղել Խծաբերդում 5 թաղերում, ուստի բոլորի ընկալումը թե զինծառայողներին դիրք ուղարկած հրամանատարական կազմի եւ թե ինքնին զինծառայողների եղել է այն, որ նրանք ծառայություն են իրականացնում հայկական սահմաններում, եւ այս ընկալումը եղել է նաեւ միջազգային գործընկերների հետ, եւ բնականաբար այս պայմաններում անհեթեթ է իրավական տեսանկյունից ապօրինի սահմանհատելու համար մեղադրանք առաջադրելը, բայց դարձյալ ես այստեղ տեսնում եմ քաղաքական տար, Ադրբեջանը ահաբեկում է հայերին, նաև հայ զինծառայողներին, ծառայություն իրականացնել այնպիսի տարածքներում, որոնք Բաքվի կողմից հռչակվում են որպես ադրբեջանական, եւ նրանց սպառնում է քրեական հետապնդմամբ, ուստի այս օպերացիան էլ պետք է դիտարկենք քաղաքական ենթատեքստում։ Եվ իհարկե վերջին վերադարձման գործընթացը նաև բացահայտեց մեկ այլ երևույթ, որ մեր ռազմագերիները ոչ միայն պարզապես ռազմագերիներ են, այլ նաև պատանդներ են, որովհետև Բաքուն նրանց պահում է որոշակի քաղաքական պահանջների դիմաց և դարձնում է քաղաքական առևտրի մաս։ Իհարկե ականաձերծման աշխատանքները մարդասիրական տեսանկյունից կարևոր են, և կարծում եմ դրանց կարևորությունը գիտակցում է նաև Հայաստանի Հանրապետությունը, և մշտապես կառուցողական է գտնվել այս հարցերում, պարզապես Բաքուն դարձյալ շանտաժի լեզվով է խոսում, քանի որ ականաձերծումները դրանք միլիոնավոր դոլարներ են արժանանալու Բաքվի համար, և նաև տևական ժամանակ է պահանջվելու, որպիսի արագ կերպով հասնեն այդ արդյունքին, նրանք առաջարկում են այդ քարտեզների փոխանակում ռազմագերիների հետ։ Մեծ հաշվով իմ անձնական կարծիքն է, որ տարածքներ հանձնելուց հետո այդ քարտեզները իսկապես մեծ կարևորություն չունեն հայկական կողմի համար, և ավելին մենք երբեք հայերս չենք առաջնորդվել ադրբեջանցի հավելյալ, հա, անմեղ մարդկանց զոհերի հաշվին ոգևորվելու հոգեբանությամբ, պարզապես պետք է առանձնացնել այս գործընթացները, Բաքուն անկախ հայկական կողմի պահանջներ կատարելու պատրաստակամությունից պետք է իր միջազգային պարտավորությունը իրականացնի, անհապաղ հայրենադարձնի բոլոր ռազմագերիներին, ընդ որում խախտման դեպքում հասկանա նաև պատասխանատվության վտանգը, և այլ հարցը, որ Հայաստանը կարող է իր մարդասիրական գործելակերպի շրջանակներում անկախ այդ հանգամանքներից նաև որոշակի քարտեզներ փոխանակի ադրբեջանական կողմին։ Սա առաջադրված հարցերի հետ կապված, իսկ ինչ վերաբերվում է ընդհանուր գծերով Հայաստանի Հանրապետության կառավարության ջանքերին, ես մշտապես առանձնացրել եմ քաղաքական և իրավական գործընթացները, կարծում եմ, որ իրավական գործընթացների տեսանկյունից լուրջ ջանքեր են գործադրվել, և նաև դրա ցուցանիշներից մեկ այն է, որ թեև երկարատև ժամանակահատվածում հայ-ադրբեջանական բազմաթիվ խնդիրներ եղել են, Հայաստանը երբեք միջպետական գանգատ չի ներկայացրել, բայց այս պարագայում առաջադիմական և ավելի խիզախ գործելով առաջին անգամ ներկայացվել է այդ միջպետական գանգատը, ինչը ես խիստ կարևորում եմ, և կարծում եմ այս իրավական գործընթացներ նախաձեռնելը որոշակի փակուղային վիճակում են դրել Ադրբեջանին, նաև քաղաքական ոլորտում, եթե Ադրբեջանը իրավական գործընթացների դրական ելքի ռիսկի հնարավորությունը չգիտակցեր, կարծում եմ նաև կառուցողական դաշտում չէր գտնվելու։
քաղաքական հարթության մեջ։ Դրա համար կարծում եմ այս իրավական գործընթացները զսպաշապիկ են որոշակի չափով քաղաքական գործընթացներում։ Բոլոր դեպքերում ես չեմ կարծում, որ Բաքվի հանցագործությունների քաղաքական արձագանքը պատշաճ է։ Շուրջ 8 ամիս անց մենք դեռևս չունենք ամբողջական պաշտոնականացված թվեր հայ ռազմագերիների առնչությամբ, ավելին ունենք բազմաթիվ փաստեր, որ մասշտաբային պատերազմական հանցագործություններ են տեղի ունեցել, սակայն այս առումով միջազգային հանրության արձագանքը չի գոհացնում։ Տեսեք, անգամ շատ հեղինակավոր կառույցներ խոսել են հրապարակային Բաքվի պատերազմական հանցագործությունների մասին, բայց անգամ նման հայտարարության հրապարակում մենք չունենք պատշաճ սանկցիաներ ոչ Ադրբեջանի նկատմամբ և ոչ էլ ական աշխատանքի բաց թողում։ Իհարկե ադրբեջանա-թուրքական կապիտալը, քաղաքական կապիտալը իսկապես ազդեցիկ է, սակայն կարծում եմ, որ աշխատանքի արդյունքում մենք ևս կարող էինք ցուցանիշներ ունենալ և հասնել նրան, որ մեր գործընկերները պատժամիջոցների կիրառեին Ադրբեջանի նկատմամբ և ստիպեին գործել միջազգային իրավունքին համահունչ։ Եվ այլ փորձեր ուսումնասիրելով մենք տեսնում ենք, որ այդ գործիքակազմը միջազգային կառույցները ունեն։ Մենք կարող ենք քննարկել ռուսական օրինակը, բելարուսական օրինակը։ Ես վստահ եմ, որ եթե միջազգային գործընկերները որոշակի տնտեսական սահմանափակումներ կիրառեն ազդեցիկ բիզնեսի նկատմամբ կամ որոշ քաղաքական գործիչների, անպայման կառավարելի դաշտ կբերեն Բաքվի գործողությունները։ Այլ հարց է, որ քաղաքական աշխատանքի թերացումների և այլ գործոնների ուժով մենք նմանատիպ արդյունքներ առայժմ չունենք, բայց ես խիստ կարևորում եմ, որ նաև այս ուղղությամբ հետևողական աշխատանք լինի։